Աշխարհարչակ վավերագրողները իջևանել են Ուջյան գյուղի բնակիչների տներում։ Հայկական կենցաղը գուցե նրանց համար դոկումենտալ նոր ֆիլմի թեմա դառնա։ Մինչև այդ նրանք գյուղում բացված Ծիրանի ծառ կինոփառատոնում ցուցադրում են իրենց արդեն պատրաստի ֆիլմերը։ Առանց Կարմիր Գորգի ու աստղային դեմքերի բավերագրական ֆիլմը մարդու մասին պատմում է պարզ մարդկային լեզվով։ Մարդկային է, դա ամենակարևորն է։ Ծիրանի ծառ վավերագրական ֆիլմերի միջազգային 3-րդ փառատոնի մրցութային ծրագրում 25 երկրի կինովավերագրողներից 30 ֆիլմ է։ Ի տարբերություն նախորդների, այս տարվա փառատոնն անցկացվում է Ուջանում, հյուրերն էլ ապրում են հենց գյուղացիների տներում։ Քաղաքը ծերում է, գյուղը միացնում է։ Փառատոնի նպատակը մեծ ու փոքր ժողովուրդների ավանդույթները, ժողովրդական արվեստն ու արհեստները աշխարհին ներկայացնելն է։ Ջովաննի Կեզիչը Տրենտինոյի ժողովրդական բարքերի եւ ավանդույթների թանգարանի տնօրենն է։ Ասում է, այսպիսի ֆիլմերը ամեն մեկի խելքի բանը չեն, կլինեն մարդիկ, որոնց դուր չեն գա։ The purpose of these films. Ֆիլմերի նպատակը մարդկային կյանքը ցույց տալն է։ Փոքր ռեժիսորական միջամտությամբ, առանց դերասանների, առանց երաժշտության կյանքն ինչպես կա։ Ֆիլմի հեղինակը ուզում է կապել մեզ այդ կյանքին։ Կազմակերպիչների բնորոշմամբ Ծիրանի ծառը ոչ միայն մարդկանց ժողովուրդների կյանքի զարգերակը շոշափող վավերագրական ֆիլմերի տոնը, այլև հարթակ, որտեղ աշխարհի տարբեր ծայրերից եկած կինոգործիչները կարող են հանդիպել, քննարկել գաղափարներ, կազմել համատեղ ծրագրեր։ Выражение, что счастье не бывает полным. Ասում են, որ երջանկությունը չի կարող լիարժեք լինել, եթե չես կարող վարակել դրանով, եւ ես ունեմ հնարավորություն փոխանցելու իմ տպավորությունները շփվելու մարդկանց հետ։ Փառատոնի անցուդարձն էլ է վավերագրվում։ Գարեգին Զաքոյանը խոստացավ, հաջորդ տարվանից փառատոնը կկոչվի Ուջանի միջազգային կինոփառատոն։ Լիլիթ Մուրադյան, Տիգրան Բաբայան, օրակարգ։